համար եւ մեր ժողովրդի բարեկամության համար ինչ կորուստ էր սա մեզ համար եւ ձեզ համար։ Que représente cette perte pour les deux peuples? La mort de Charles Aznavour est une perte immense pour la France, c'est une perte immense pour l'Arménie, car Charles Aznavour symbolisait le lien entre nos deux pays. Ահռելի կորուստ է եւ Հայաստանի համար եւ Ֆրանսիայի համար, քանի որ սա նա ներկայացնում էր երկու ազգերի միջև կապը։ Տեղեկություն կար, որ նա պատրաստվում է մասնակցել գագաթաժողովին ֆրանկոֆոնիայի, ինչ ծրագրով էր նա պատրաստվում, օրակարգը ձեզ հայտնի է, արդյոք ինչ նպատակով։ On a l'information qu'il était prévu que M. Aznavour participe aux événements de la francophonie. Est-ce qu'il y avait des choses prévues spécifiques? Effectivement, Charles Aznavour était très attendu pour le sommet de la francophonie. Il aurait dû chanter lors du concert de gala du sommet de la francophonie, car Charles Aznavour était un ambassadeur de la francophonie. Il l'était même avant que l'organisation de la francophonie existe. Donc il avait toute sa place dans ce sommet et je pense que le sommet de la francophonie qui se tiendra à Yerevan la semaine prochaine sera un grand hommage à Charles Aznavour. Այո, նախատեսված էր, որ նա պետք է գալա համերգին երգեր ֆրանկոֆոնիայի գագաթնաժողովի եւ շատ կարեւոր էր դա, քանի որ նա նաեւ ֆրանկոֆոնիայի դեսպան էր, մինչեւ նույնիսկ ֆրանկոֆոնիայի կազմակերպության ստեղծումը նա մեծ դեր է խաղացել ֆրանկոֆոնիայի առաջխաղացման համար։ Վերջին անգամ երբ եք հանդիպել եւ զրուցել նրա հետ հանդիպել։ Vous n'avez jamais rencontré Charles Aznavour? Je n'ai malheureusement jamais rencontré Charles Aznavour, mais j'ai beaucoup travaillé avec son fils, Nicolas Aznavour, pour faire vivre le centre Aznavour, qui se trouve au sommet de Cascade. Et comme vous le savez, depuis la semaine dernière, le centre Aznavour est ouvert au public. Et maintenant, je pense qu'avec son fils, nous allons faire vivre cette maison, ce centre, pour qu'il devienne un centre culturel, centre de la culture française et centre de la culture arménienne. Ցավոք երբեք Ազնավուրի հետ անձամբ չեմ հանդիպել, բայց համագործակցում եմ նրա որդու Նիկոլայի հետ, ում հետ համագործակցելով հենց անցյալ շաբաթ բացեցինք Ազնավուրի կենտրոնում, որը Կասկադի վրա է գտնվում, մի լուսանկարչական ցուցադրություն եւ մենք ընդհանուր ծրագիր ունենք Նիկոլա Ազնավուրի հետ, այդ կեցավայրը Շարլ Ազնավուրի լցնել կյանքով եւ դարձնել Երևանում ֆրանսիական լեզվի, ֆրանսերենի, ֆրանսիական մշակույթի կենտրոն։ Երբևէ որդու հետ կիսվել է, որտեղ է ցանկանում, որ հուղարկավորեն, որտեղ միշտ խոսակցություններ կան, որ Ֆրանսիայում ընտանիքին է ասել, ընտանիքի անդամները հնարավոր է այդ ինֆորմացիան տիրապետի Ça relève vraiment de la famille. Դա միայն ընտանիքի պատկանող տեղեկատվություն է։